Փարև, Փարիլույս, Փարիիրիգուն, Փարիքշեր, աշխարհի 4 ցակերեն ինձ հետևողներուն 1000 փարև։ Հացին երգը 2023 թվականի իր առաջին խոհակիրով գողջունեց հեր բոլորը բոլիսեն։ Այս տարվան դեսերիզներուն մեջ շատ նորություններ պիտի նկատեք, ինչպես արդեն նկատեցիք, խոհանոցը փոխված է։ Հացին երգը իր նոր դարաշրջանին հայկական խոհանոցինքով նաև պիտի ներկայացնե աշխարհի դարբեր խոհանոցներեն խոհակիրեր։ Ինչպես միշտ կսենք, ուտելիքները ազգություն չունին։ Անշուշտ կան ուտելիքներ, որոնք ազգային հատկություններ կգրեն եւ ավանդական են, սակայն անոնցմե շատ քիչերն են, որ գտնանք ցակումնապանական առումով հաստատել իսկությունները։ Ասիկա ոչ միայն հայկական խոհանոցի համար, այլ աշխարհի վրա գտնվող բոլոր ազգերու խոհանոցներուն համար կրնան կսել։ Մենք այսօր պիտի պատրաստենք ուտելիքը, որ հազարավոր տարիներու պատմություն ունի հայկական խոհանոցին մեջ։ Հայոց թիցարանի բդղափերության, Փերքի եւ Փարիքի Մայրության թիցուհի Անահիտի տոնակատարություններու ժամանակ կպատրաստվեր այս ուտելիքը։ Մենք այս ճաշը քիչ մը փոխեցինք եւ ավելի արդիական դարձուցինք։ Այս ճաշը աղբյուրներու մեջ կգոչվի մայր արձավագած, քանի որ Անահիտ թիցուհին հայկական թիցարանի մայր թիցուհին էր։ Քիչ խոսե, շատ ագոսե։ Ուրեմն այսօր ինչպես պիտի պատրաստենք մենք այս ուտելիքը։ Այս ուտելիքը պատրաստելու համար պիտի կործածենք քառնուկի միս։ Ես ընտրեցի քառնուկի թև եւ աստր, դուք կրնաք ըստ նախասիրության ընտրել ուրիշ մաս։ Ուրեմն քառնուկի միս, գոդեմ, սոխ, գարմիր քաղցր բղբեղ, գարմիր չիլի բղբեղ, վարդի չորցած տերևներ, քինձ, խնգածաղիկ, արքայախոտ, այսինքն ռեհան, խնգունի, ուրց, ձոթրին եւ ձորենի, ընգույս, կարակ։ Եվ հոսունինք ուրիշ համեմներ, սև բղբեղ աղ, գարմիր կինի, ալոջի կացաղ, որչստրի թանցրուկ։ Ուրեմն եկեք սկսենք։ Նախ եւ առաջ պետք է միսին վրա ջեղ կերպանանք։ Ուրեմն հիմա ինչ պիտի անենք։ Այստեղ մեծ թիթեղաթուղթ պիտի փրենք, վրան նախաբես թրջած յուղաթուղթ պիտի տնենք, միսը զեդեղենք ու բոլոր համեմունքներով համեմենք եւ տնենք փուրը։ Ահավասիկ այսպես թիթեղաթուղթ, թրջած յուղաթուղթ, հիմա միսը տնենք հոս եւ սկսենք համեմելու։ Նախ եւ առաջ գարակ պետք է քսենք։ Գարակը նախաբես կքսեմ, որովհետեւ գուզեմ որ համեմները մնան միսին վրա։ Եվ հիմա անցնենք համեմներու ջամփային։ Նախ եւ առաջ աղ, սև բղբեղ, շարունակենք, խնգունի, համեմները ասանք ճզմելուց պատճառը այն է, որ գուզեմ իրենց համը շատ ավելի ազդեցիկ եւ ընդգծված լա։ Խնգածաղիկ, ծոթրին, եւ ուրց, ուրցնան ասանք քիչմը ճզմելով, վարդի դերև, վարդի դերևը քիչմը հոս պիտի կործածեմ, քիչմնալ թանցրուգին մեջ։ Քինձ եւ ծորենի։ Ծորենին նույնպես քիչմը հոս պիտի կործածեմ եւ քիչմնալ թանցրուգին մեջ։ Մնաց արքայախոտը, ռեհան։ 4 համեմներ կործածեցինք, հիմա պետք է կործածենք թարմերը, գարմիր, բղբեղ, չիլի, քիչմը հոս, քիչմնալ թանցրուգին մեջ, գոդեմ, գոդեմնալ քիչմը, այսպես ճզմելով։ Սոխ, ուրեմն հիմա անցանք հեղուկ համեմներուն, գարմիր կինի, ալոջի կացաղ, որչստրի թանցրուկ։ Ուրեմն այս խոհակիրի մեջ կար մոխրաչուր, քանի որ առօրյա մեր կյանքի մեջ մենք չենք կիրառել մոխրաչուր, ես այդ պատճառով կործածեցի որչստրի թանցրուկ։
Ուրեմն ըստ խոհակիրի հոս պետք է կորձածեի ալոջի բդուղ, բայց քանի որ եղանակը չէ եւ 4 հազալ չի կդա, այդ պատճառով ես խոհակիրի մեջ ավելցուցի ալոջի կացախ։ Եվ ամենեն վերջը պիտի ավելցնենք կարմիր քինի, փաթթենք եւ տնենք փուր։ Մնացած քինին պիտի խմենք։ Թանցուկ պիտի պատրաստենք։ Քինին ավելցնենք, ասալ այս ճաշին քինեցոնալը։ Այսպես պատրաստել հետո անգամ եւս թիթեղաթուղթ պետք է փաթթեք եւ տնեք փուր 220 աստիճան 3.5 ժամ։ Ուրեմն բզդիկնալ պատրաստեմ եւ միասին տնեմ փուրին մեջ, կուզեմ նրբություն մսել անպայման ամամը չուր թրեք փուրին մեջ, որբեսի շոքի ըլլա։ Ուրեմն թանցրուգի համար մեզի ինչ պետք է։ Կարմիր քինի, արքայախոտ, վարդի թերթիկ, ծորենի, կարմիր չիլի բղբեղ, կարմիր քաղցր բղբեղ, ընգույս, կարակ, աղ, սև բղբեղ, նաև թանցրուգի մեջ պիտի ավելցնենք շաքար, այդ շաքարը եփելու ընթացքին։ Ահավասիկ հիմա միասին կպատրաստենք թանցրուգը, ինչպես ըսի, այս ուդելիքը արդիականացուցինք, ահավասիկ այդ արդիականացումը, վրան թանցրուգով պիտի զարդարենք և այդպես պիտի հյուրասիրենք։ Ինչպես ըսի, շաքարը հոս պիտի ավելցնենք, կսպասեմ մեկ հատ երա, շաքարը ավելցնեմ։ Ահա երած, հիմա շաքարը ավելցնենք։ Եվ քիչմը մարմանդ կրակ։ Հայկական խոհանոցի մեջ քինին ընդհանրապես կկործածեն դոնական ուտելիքներու մեջ, մենք այսօր ինչպես տեսակ քինիով միսը թրջեցինք եւ մնացած քինին պիտի կործածենք թանցրուգի մեջ, ասենք ահավասիկ թանցրուգը միասին կպատրաստենք։ Մինչև քինին թանցրանա, պետք է եփենք։ Ահավասիկ 3.5 ժամը անցավ։ Միսերը հանեցինք։ Կորձում եւս ունենք ընելիք, վրան սեր պիտի քսենք եւ 10 վայրկյան եւս փուրին մեջ պիտի բահենք։ Ինչպես կտեսնեք, միսը շատ լավ եփած է։ Հիմա սերն ալ քսենք եւ ինչպես ըսի 10 վայրկյան եւս տնենք փուր։ Քացինք փուր։ Ահավասիկ վերջացավ, հիմա միսը ոսկորեն պետք է զադենք եւ լեցնենք ասկավայամանի մեջ։ Ահավասիկ մեր ուտելիքի վերջնական դեսկը, հիմա այս բնագին մեջ պիտի տնենք։ Կհանենք և լեցնենք թանցրուգը։ Ահավասիկ մեր դոնական ուտելիքը պատրաստ է։ Հուսամ կփորձեք և կհավնիք։ Մի մոռնաք այս դեսերի զհավնիլ և էջից բաժանորդակրվիլ։ Հացին երգը միշտ ձեզ հետ թողնլա։